Հանուն Հոր եւ որդվո եւ հոգուին սրփո։ Ամեն։ Այսօր մեծ պահքի 6-րդ կիրակին է սիրելիներ եւ այն կոչվում է Գալացիան կիրակի։ Խորհուրդը մեր տեր Հիսուս Քրիստոսի աշխար գալու եւ երկրորդ անգամ որ պիտի գա, այդ խորհուրդներիցը վերծված թե ինչպես եկավ Հիսուս աշխար Ինչի համար եկավ եւ ինչու պետք է երկրորդ անգամ գար։ Ինչեւ Հիսուսի գալը մարդիկ այնքան են հերացել Աստծոց, այնքան են թաղված մերքի մեղքի մեջ, որ 12 մարկարյանեն ու սրբակենծաղ մարդիկ չեն կարողանում ժողովրդին ^{*} բերել դեպի Աստված։ Եվ ստիպած Աստ바ծինքներ, որ պիտի միջամտեր մարդկային կյանքին, որբիսի մարդիկ նորից վերադառնային։ Հիսուսի իջավ այն ժամանակ ինչպես որ մարթը նման էր բարի սամարացու առակին աստծու ծերածած ավազակնի ձեռքն ընկած կողոպած վիրավորված կիսամեր մեղքի գետնի վրա անցած այս նույն վիճակներ մարդկության մեջ եւ այսօր եւ պիտի լինի ինչեւ Հիսուսի գալը մարթը միշտ հերոյի աստծոց կողոպած է իր զարթերից աստվածային շնորներից disa merre, որովհետև մեղքն է ཐակავում նրա վրա եւ մեղքի հատակի վրա մենք པարկած գալարվում ենք, որովհետև ճունենք այն մեկը, ով կարող է մեզ բարձրացնել այս աշխարի մեջ։ Ունենք այդ մեկին՝ Հիսուս Քրիստոսին, բայց դժվարանում ենք ամ չենք ուզում ձերքը մեկնել այն ձեռքին, որ կարող է մեզ բարձրացնել։ Եվ այս Գալաստիայան գիրայքի մեջ Ավետարանը շատ երկար էր, ամենաերկար ավետարանը, բայց շատ մեծ էր պատգամները, խորհուրդները, թե մենք ովենք, ինչպե՞ս պիտի ապրենք եւ ինչպե՞ս պիտի վերջում ասենք օրնյալենա, որ, որ գալիս է տiroջ անոնով։ Առաջին ասում է, երբ որ այսօր փարիսեցները տեսան, որ սադուկեացները բարտավեցին Հիսուսին, հայտարար կեղան, մոտեցան եւ Հիսուսին հարցրեցին. Որն է ամենամեծ պատվիրանը։ Հիսուս ասաց. Զիրքոյդ Օծուն, քամբոխ սրտով, քամբոխ հոգով, քամբոխ ճիությամբ եւ երկրորդը նման է սրան՝ սիրը ընկերոջդ, ինչպես ինքդ քեզ ասիրում։ Այս երկու патերնան էլ այսօր խախտված է աշխարհի մեջ սիրելիներ։ Շատ քիչ են մարդիկ, ովքեր աստուն սիրում են իրենց ամբողջ սրտով, հոգով, ճիությամբ եւ հատկապես սիրում են իրենց դիմացի մարդուն, ինչպես իրենք իրենց, իրենց են սիրում։ Նույնիսկ ամուսինները իրար այդպես չեն սիրում, որ պարտավոր են սիրել որ մնաց որ մենք անցանոթ մարդկանց այդպես սիրենք։ Եվ այս երկու պատվիրանից է կախված մեր ամբողջ կյանքը, թե մենք ինչպես կապրենք։ Երբ շատ հաճախ մարդիկ լսում են 10 պատվիրանները, ասում են շատ դժվար է այս, այս աշխարում ոչ ոք չի կարող այդ պատվիրաններով ապրել։ Բայց եթե մենք սիրենք Տեր Աստծուն, մեր ամբողջ սրտով, հոգով եւությամբ, Աստծոնը զուրտեղը չենք տա։ Աստուծոս բացիալ կուրքեր չենք ապաշտի։ Իրանին մեզ համար սուրբ կփահենք ծiroչը հանդիպելու համար եւ կհարգենք ու կստիենք մեր ծնողներին, որպիսի էս աշխարի մեջ երկար կյանք ունենան։ Սա առաջին 5 պատվիրաններ է, ես 1 պատվիրանով սպահեցինք։ Եվ եթե սիրենք մեր ընկերոջն են ինչպես ինքներս մեզ ենք սիրում, չենք շնանա, չենք գողանա, սու չեն խոսի, սուտը վկայություն չենք դա եւ ուրիշ ունեցվածքի վրել աչք չենք ունենա։ Էլ մարդուն կսիրենք այնպես, ինչպես որ կուզեին մարդիկ, որ մեզ սիրեն։ Եսրանից հետո Հիսուս 7-անկամ վայ տվեց մեզ։ Վայ մեզ ասելով կեղծավորներից, որ ամբարձ ասում է ճամանի, անանուխի, սամիթի տասանորդը կանոնավոր տալիս ենք պեց արթարության գործերը չենք անն։ Ինչպես որ այս աշխարհի մեջ երկրորդական, երրորդական, այնիսկ հազարերորդական գործերը սրբությամբ պահում ենք կանում ենք բայց գլխավոր ամենակարևորը սերը մեր կյանքի մեջ չկա։ Ոայ մեզ ասում են որ բաժակի պես երեսը լվանում ենք, մաքուր շողշողացնում ենք, բայց ներսից ինչպես բազակն է, բաժակն է կեղտոտ, այնպես էլ մենք արտաքինից մաքուր ենք երևում, բայց ներսից թարախոտված, ապելությամ, չարությամ ապրում ենք։ Ինչպես գերեզմանների պես, վայ զես որ ձեր նախնիների գերեզմանները ինչպես սովոր ենք այսօրelanել, ճող Գերեզմաններ ենք սարքում, ամենաթանկ քարերով, զարդերով զարդարում ենք, բայց մոռանում ենք, որ Տակը միայն նեղած մարմին է ու ոսկոր, օծերի ու ворթերի կերակուր։ Այնպես էլ մենք միշտ մտածում ենք մեր արտաքին գեղեցկության մասին, ինչքան գեղեցիկ լինենք, ինչքան անուշահոտ լինենք, մարդիկ ինչպես մեզանով հիանան, մոռանալով որ մերսից մենք նեղած ու փթած ենք եւ որևէ մեկին պետք չենք հատկապես Աստծուն։ Եվ ինչ է ասում վայ ձեզ որ դուք չեք մտնում ուրիշներն էլ պատառենք դառնում որ չմտնեն չմ մենք մեր մեղքերով մեր սխալներով չենք մտնում երկնքի արքայություն եւ շատերի համար էլ պատառենք դառնում որ չմտնեն երկնքի արքայություն եւ ասում է այս ամենը պիտի կատարվի ձեզ հետ այնքան ժամանակ մինչեւ չհասեք որքն էլ նա լենա, որ գալիս է տիրոչ անոնով ուրեմն Հիսուս առաջին անգամ եկավ աշխարհสนնել որպիսի հիվանդ մարդկանց բժիշկի երկրորդ անգամ Հիսուս պիտի գա, որ այդ բժշկված մարդկանց երկնքի արքայություն տեղափոխի։ Հիսուս առաջին անգամ եկավ աշխարհ, որպիսի ճապաշխարած մարդկանց ապաշխարության հraviri, իсь երկրորդ անգամ պիտի գա ճապաշխարած մարդկանց դատելու։ Առաջին անգամ Հիսուս իբրև բժիշկ եկավ այս աշխարհ մեզ բժշկելու, բայց երկրորդ անգամ իբրև դատավոր պիտի գա մեզ դատելու։ Հիսուս առաջին անգամ իբրև լույս եկավ աշխարհ, որովհետև մենք լույսը սիրենք, բայց մենք ավելի շատ خابարը սիրեցինք, եւ երկրորդ անգամ պիտի գա خابարասերներին դժողքի մեջ փակելու համար։ Հիսուս առաջին անգամ եկավ մեզ մեղքով գերվածներից երկությունից ազատելու, բայց այս անգամ եկավ այդ գերության մեջ մնացողներին Գեհենի կրակին բաժին դարձնելու համար։ Այսպես բազում օրինակներով կարող եմ թվարկել թե Հիսուս ինչու եկավ եւ ինչ պիտի լինի մեզ հետ։ Բայց մեկ բան PARSE, այս ժամանակը հատվածը, որ տրված է մեզ, այդ ժամանակը ճիշտ պետք է մարդը օգտագործի։ Փոխոս արաքյալնուս մե ձեր ժամանակը ճիշտ օգտագործեք։ Ձեր ժամանակը մի waste նեք այլևայլ բաների վրա։ Մենք օրվամեջ, եթե մեր մտքի մեջ հիմա հաշվենք ու ինքներս մեզ հետ ազնիվ լինենք, կտեսնենք թե մեր օրվա 24 ժամից 8-ը 10-ը քնելու վրայ անցկացված։ 10-ը մեր առօրյա գործերի հետ է զբաղեցած։ 2-ը մեր անձնական պետքերի համար, եւ այնտեղ վարքյաններ են մնացած Աստծո համար։ Վարքյաններ, ես չեմ ասում հրօպեներ, վարքյաններ, որ պահել ենք Աստծո համար։ Եվ հետո պիտի ուզենք, որ Աստված այդ վարքյանների համար մեզ փոխատուցել։ Այդպե՞ս հնարավոր չէ, սիրելիներ։ Չի կարելի մեկին մի ամբողջ կյանք ցավ պատճարել, մի ամբողջ կյանք արհամարել, չարա խոսել, անպատվել, հետո այդ մարդուց միանգամից ներում ստանալ եւ ամեն ինչ մոռացվի։ Հնարավոր չի այդպես։ Ձեր ամբողջ կյանքը նայեք ու տեսեք, ձες ցավ պատճառողներին միանգամից ներել եք, թե չեք ներել, կամ ինչև այսօր ներել եք, թե չեք ներել։ Եվ շարնակում եք ներել, թե չներել։ Սա մեր առօրյայ կյանքի սովորական ընթացքն է։ Եվ պատկացրեք Աստծուն, ով իր կյանքը մեզ համար ետվել, իր միածին ворթին եկել է մեզ համար զոհաբերվել է։ Աստված իր ամենաթանկը իր զավակին մեզ ետվել, բայց մենք շարունակում ենք ապրել այդ անորոշության մեջ, կարծես ոչինչ չի պատահել, ոչ ոքի ոչինչ չպարտչենք եւ ոչ էլ պարտականությունենք այս, այս աշխարհի մեջ։ Ուրեմ Հիսուս անպայման պիտի գա, սիրելիներ։ Ուզենք թե չուզենք այդ օր անպայման գալու է։ Ոչ ոք, թե հավադացյալը, թե անհավատը, թե հարուստը, թե աղքատը, թե հոգևորական ու թե բար զավադացյալը անպայման այդ օրը պիտի տեսնեն ու ականաթես պիտի լինեն։ Բայց վայ այն մարդուն, ով պատրաստ չի լինի եւ ինքնի շուրթերով չի ասի, որքնյալ ես դեր, որ գալիս ես։ Որքնյալ ես, որ դու գալիս ես, մենք սпасում ենք քո այդ գալուստին։ Աստված հիմա այնպեսի կեցվածքի ընդունել որ անդադար այդ գալուստը շարունակվում է որpիսի մենք մարդիկս պատրաստվում են ինչպես ամենավերջին մեղավորը հասկանա որ այս աշխարհի մեջ ինքը ժամանակավոր է Ես այս պատմությունը մի քանի տարի առաջ պատմել եմ էլի այսօր է մելի, այս սորը, բայց կուզեմ որ նորից Ձեր հիշողությունը թարմացնեմ Մեծ օվկիանոսի մեջ մի հսկա razmanav գնալով ջրերի վրայով տեսնում է իրեն լյուսեր են գալիս Եվ ազդանշան է տալիս ասում է որ կանգար կամ քո նավի դուգությունը 20% դեպի հարավ թեքիր որ պիսի չբախվենք դիմացից ասում են մենք չենք կարող թեքվենք դու 20 աստիճան հյուսիս թեքվիր որ մեզ չբախվես այս մեծ նավի նավապետն ասում է մենք հզոր հրազմանավենք բազում ականեր ու թնդանոթներ ունենք մենք կարող ենք էս կորցանել զգուշեղիր մեզ չբախվես Հերումնը իսկ Կենտակից պատասխանածով մենք էլ փարոսն ենք դու քոնავը 20% թեկիր, որ ժերինջը բախվես ու չկործանվես մեր կյանքի փարոսը Հիսուս Քրիստոս ինքն է սիրելիներ եւ մենք ենք որ միշտ գնում ենք դեպի Հիսուս Քրիստոս եւ եթե մենք մեր նավը Այսինքն մեր հպարտությունը, մեր անհավատությունը, մեր անտարբերությունը, մեր ճարությունը, մեր նախանձը, ատելությունը չթեկենք, չնեղվենք այսպես եւ դեպի 20 ամսյի չանջի խոնարվենք Հիսուս Քրիստոսը, մենք անպայման պիտի բախվենք այդ ժառին եւ մեր կործանումը շատ ծարսափելի պիտի լինի։ Մենք չէ որ պիտի Աստծո սպահանջենք, որ Աստված փոխի իր ընթացք, աստո ընթացքը ամփոփոխ է։ Աստո կամքը չի փոխվում, նույնն է երեկ, այսօր հավիտյան պիտի մնա այդ պիսին։ Այդ մենք պիտի հարմարվենք այդ կամքին։ Մենք պիտի պատրաստվենք այդ փարոսին ընթարաշ գնալու։ Ինքը չէ որ մեզ ընթարաշ պիտի գա, ինքը մեզ մեկ անգամ եկել է, խաչվել է, ճարչարվել է, մեզ համար առհամարվել է նեղություն է կրել, ծեծվել է մահացել է խաչի վրա, մեր մեղքերը խաչը բարձաստնելով, հիմա քայլը մերն է, կամ ինչպես ժողովրդն ասում են, գնդակը մեր դաշտում է։ Մենք պիտի այդ քայլը կատարենք, եթե մենք այդ քայլը չենք կատարելու, մենք միշտ պիտի վախենանք ասելու օռնյալ ըստեր, որ գալիս էս։ Եվ մենք մեր Մեր կյանք այսպես ամեն օր այդ բաժակի օրինակով պիտի անդաթար արտաքինից մաքուր լինենք, բայց ներքած ու փթած պիտի լինենք։ Գերեզմանի պես պիտի զարթարված լինենք, այս մեր ներսում ներքած ու փթած հոգիվիտի ապրի։ Իսկ մեզ համար կարևոր այսօր Պողոս Սարակյանն էր ասում, որ ծերվայից դեն դեպի հին մարտուն փչացած ներքած մարտուն, ամեն տեսակ չարություն, նախանց, ապելություն, pornokutyun ծերվա հակեք Քրիստոսին։ Արդարությունը Բարին Լուսավորը գեղեցիկը, որովհետև որ Հիսուսը գա, մենք ամոթով չմնանք։ Այս Գալեստիան քիրակի խորդը սա է, հիսիրելիներ։ Երկրորդ անգամ որ Հիսուսը եկավ, գալու է դատելու, և ոչ ոք մեզանից այդ դատից չի կարող խուսափել։ Ո՞չ փաստաբաններ կարող են կօգնել, ո՞չ ցանո դատավորներ, դատախազներ, միշտորներ, այլևս ո՞չ ոչինչ չօգնելու, ո՞չ սուրբերը, ո՞չ հրեշտակները, ո՞չ առաքյալները, ո՞չ մարկարները, որովև մեկի այլևս բարեխոսությունը խնդրանքը մեզօք ու չի լինելու, եթե մենք պատրաստ չենք ինքներս Քրիստոսի արժե կանգնելու, համարցակ խոսելու, ասելու, որ Տեր ինչ որ տվելես եւ ամենակարևոր այս կյանքը որ տվել ես մեզ մենք այդ կյանքը չենք ватыել չենք փչացրել այդ կյանքը օգտագործել ենք քեզ դիմավորելու համար եւ եթե մենք անպատրաստ լինենք ինչպես խնջուքի առակի մեջ է ասում ասում է եղբայր ինչու ես աստեղ եկել անհամապատասխան շորերով ասում է սրան դուրս արա եւ ծառան ասում է ոդքերը կապեցին ու դուրս նետեցին արտակին խավար որտեղ մեն լացեր եւ ատամների կրճտոց Երբ որպես այդ լաց եւ ատամների կրճտոցը մենք չզգանք, այդ քարակի այրումը մեր հոգու մեջ, մեր մարմնի վրա չզգանք, թե ինչպես ենք վառվում, մեկ բանկա վստահ եք Հիսուսին սիրելիներ։ Հենց այսօր այս սպահը այս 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 մի կործրեք։ Վստահ եք Հիսուսին, որ בי կարողanak սիրո խաղաղության ཐակավորի հետ հավիտենական կյանքը վայելել Հայժմ եւ Հավիտյանս, հավիտենից։ Ամեն։